Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմինների մեծամասնական ընտրությունները շարունակվում են։ Դեկտեմբերի 5-ին ընտրություններ տեղի ունենան 38 խշորացված համայնքերում, որոնցից 36-ում քուսակցական ցուցակներով, իսկ ազգային փոքրամասնություններով բնակեցված երկու համայնքերում մեծամասնական ընտրակարգով, քանի որ ընտրողների թիվն այստեղ չի անցնում 4000-ից։ Ընտրությունները կանցկացվեն Արագածոտնի, Արմավիրի, Արարատի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Վայոցձորի եւ Տավարի շե մարզերում այս շրջաններում բնակիչները կտրեն ոչ միայն համայնքների ղեկավարներին այլև համայնքների ավականիներին Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների անցողիկ schéma հաղթահարելու համար տեխնացուններն արդեն հաստրել են, են ակտիվ քարոշչություն անցկացնել՝ ներկայացնելով համայնքների զարգացման իրենց ծրագրերն ու տեսլականը։ Ինչպես միշտ ընտրություններին ընդառաջ համարպայքարեր ընդնանում իշխող ուժի եւ ընդդիմության ներկայացուցիչների միջեւ։ Յուրաքանչյուրն օկտագորցումեր իր ներուժը ընտրություններում հաղթանակի հասնելու համար դեկտեմբերի 5-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում անթողիկ շեմը հաղթահարելու համար պայքարում են Խաղաղացիական պայմանագիր, Բարգավաճ Հայաստան, Հանրապետություն, Լուսավոր Հայաստան, Հոիդա, Հայրենիք, Ապրելու երկիր, Կուսակցությունները, նաև այլ դաշինքներ ու կուսակցություններ։ Թե 38 խշորացված համայնքներում քաղաքացիներն իրենց վստահություն ցვენ քաղաքական Որուշին կտան Պարսկո Դառնավաղը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լորեր։